Ամենևին են կարծիքիչ են, որ ինչ որ մենք ասում ենք, այդ բացարձակ ճշմարտությունը։ Որտով կարող է ինչ որ հանգամանք չիմանանք։ Առավել ևս հիմա ես կոնկրետ, առավել ևս կարող է վարչապետի կաբինետում փակված ինֆորմացիայի աղբյուրներով սահմանափակ կարող է ինչ որ հանգամանք չիմանամ։ Ոչ մի ողբերգություն չկա, ես ասում եմ ինձ ասել են, որ սենց է, ոչինչ թող մարդիկ գան, հասնեն, բարձրաձայնեն, որ տեն չի ուրիշ պրոբլեմ կա։ Հարկային բերը շատ մեծ է։ Եկեք քննարկենք, նայենք, խոսենք, որովհետև մենք չենք ուզում որևէ մեկի վրա հարկային բերը լինի այնքան, որ նա զարգանալու աշխատելու հեռանկարից զրկի, որովհետև մեր շահագրգռությունն էնա, որ մարդիկ հարստանան, հարստացնեն, շատ աշխատեն, շատ հարկ վճարեն պետությանը։ Բայց այսօր էլի նույն ոնց որ պապ թագավորի ժամանակներում, ում ասում ես հարկ պետք է վճարես, ասում ես ես պետք է վճարեմ հարկը։ Բայց աբսուրդ է։ Իմ գործընկերը այդ հաստատեց, ես այն ժամանակ դենց կիսաձայն էի ասում, այո, աբսուրդ է, որ Հայաստանում փաստաբանական գործունեության մեջ կա ստվեր։ Այն ժամանակ ասում են օլիգարխները ունեն ստվեր, հիմա այն հնարավոր է ունեն։ Եվ մենք հիմա դրա դեմ պայքարում ենք, որը մեկը չկասկածի, մեզը տեղ ոչ մի բան չի կանգնեցնի, ոչ մի բան։ Փաստաբանական ոլորտում ստվերը ո՞րն է։ Մեկը կարա ինձ բացատրի։ Ավիափոխադրողի հետ կապված։ Կառավարությունը ավիափոխադրող ստեղծող չի։ Ես ասում եմ, ով ունի ազգային ավիափոխադրող ստեղծելու ծրագիր, որը նորմալ ծրագիր է, որովհետև գալիս են, գիտեք ինչ լավ առաջարկներ կան։ Ասում եք, եկեք այս սաղ չվերթները հանեք, սաղ տվեք մեզ։ Դա լավ ճանապարհ է, մենք այդ ճանապարհով գնացել ենք արդեն։ Երկու անգամ ազգային ավիափոխադրող ենք ունեցել։ Հիմա նորից մենք պատրաստ ենք քննարկել, և շատ ուզում եմ, անկեղծ եմ ասում, ով որ ունի ծրագիր այդպիսի, բայց պայման է, գալիս են ասում են, ուզում ենք 100 միլիոն դոլար ներդրում անենք։ Ասում ենք, հա շատ լավ է, ասում են, բայց կառավարության բան է պետք, երաշխիք է պետք։ Եկ կառավարության երաշխիքով ով էլ ասես, կանի 100 միլիոն ներդրում։ Որտեղ այդ նշանակում է, եթե ձախողվեց բանը, վնասները պետք է կառավարությունը, այսինքն ժողովուրդը փակի։ Առաջարկների վերաբերյալ, այո, հիմա ըստ էության համադրական հնարավորություն չկա, որ բանանենք, ներառենք, բայց մենք ուզեցանք տեսնել, թե ինչ առաջարկներ կան, բայց էլի առաջարկը մտնում էր դրա տակ, որ ներդրում է այսքան, աճ է այսքան, աշխատավարձ է այսքան, կներեք, բայց դա էլի սուպեր վարչապետական համակարգի կամ տոտալիտար կառավարվող համակարգի տրամաբանությունը։ Այդ որ դուք ասում եք ներդրումները այսքան, այնտեղ առաջարկ հնչեց, ասեց եկեք ազգանուններն էլ ուրեմն գրենք ամեն տարի, ով ինչքան ներդրում է անում։ Եվ մենք այդպիսի փորձ ունեցել ենք։ Այդպիսի փորձ ունեցել ենք, բայց այդ փորձը ձախողվել է, չէ՞։ Եվ մենք մեր տրամաբանությունն ենք ունենալու։ Ես էլ եմ ասում, ոչ թե ինքս օրթոդոքս մտածելակերպ ունեմ, ես շատ բարձ հարց եմ տալիս, ասում եմ, եթե այս բանաձևով, ճանապարով հետևականորեն գնալը մեզ վերելը հաջողություններ, ինչի պետք է, մենք այդ ճանապարից հրաժարվենք։ Իսկ ո՞րն է այդ ճանապարհը, որ մենք այսօր ամեն քաղաքացու ասում ենք, այո, Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց, և այդ մեկ մարդը դու ես։ Իմիջիայլոց այդ մարդը մենակ շարքային քաղաքացի չի։ Ինչի ենք անընդհատ, այսպես ասած, իրան այն ծայրահեղ աղքատության բան է արվում, միտքը ինպես ձևակերպվում է, թե տնտեսական հեղափոխության ողջ պատասխանատվությունը դրվել է ծայրահեղ աղքատության մեջ գտնվող մի մարդու մեջ, որ ասում ենք մեկ մարդուց, և այդ մեկ մարդը նաև պատգամավոր է, նաև նախարար է, նաև վարչապետ է, նաև մարզպետ է, նաև ոստիկան է, նաև հարկային տեսուչ է, նաև հարկային տեսչության աշխատող է, որովհետև եթե մենք չենք ուզում սուպեր վարչապետական համակարգ, հենց սուպեր վարչապետական համակարգը այն չի, որտեղ իշխանություն չկա, անիշխանություն է, որտեղ պարտ չի, ով ում նշանակում, և անընդհատ բոլորը ոչ մեկ չի հասկանում իշխանության աղբյուրը որնա, բանը որնա, սուբյեկտը որնա, ինստիտուտը որնա։
ոչ սուպեր վարչապետական համակարգ է նա, որ ամեն քաղաքացի ունի իրավունքներ եւ պարտականություններ։ Այ դա ժողովրդավարական համակարգ։ Այ դա ինստիտուցիոնալ ամրացումը։ Եվ մենք էդ ենք ուզում։ Մենք ուզում ենք, որ մեր քաղաքացին իր ուժերին հավատա։ Որտեղ եթե մենք տարին 15% տնտեսական աճ ենք ապահովելու, Եվ 3 տարում հնան դարձնելու են գեսիմին եւ մեր քաղաքացին շարունակելու է նույն կերպ ինքը իրան եւ ինքը իրան չհավատացող քաղաքացի մնալ։ Էտա ի՞նչ իմաստ ունի։ Մեր հեղափոխությունը տեղի է ունեցել այո այն ժամանակ, երբ որ քաղաքացին ինքը իրեն հավատացել է։ Եվ մենք հպարտ ենք, որ կարողացել ենք քաղաքացուն ներշնչել այդ վստահությունը, որ ինքը իրեն հավատա։ Եվ մենք այո հատուկ պատասխանատվություն ունենք հիմա, որպեսզի կարողանանք քաղաքացուն օգնել, որ ինքը իրեն իր ուժերին հավատա։ Եվ մեր պատասխանատվությունը կրկնակի մեծ է, եւ մենք այո հիմա որպես պետական պաշտոնյաներ պետք է առավել ուշադիր լինենք մենք մեր ամեն ասած խոսքի, մեր ամեն շարժ ու ձևի։ Դո մեր կերածի, մեր հակածի, մեր խմածի նկատմամբ, մեր դեմքի արտահայտության նկատմամբ։ Եվ էսա մեր դերը։ Եվ մենք քաղաքացուն ասում ենք, որ ինքը տարբերակ ունի, այո, այս տնտեսական հեղափոխությունն էլ պետք է հաղթի, եւ հաղթելու է։ Եվ որևէ մեկը թող բան չանի, հորետեսական բոլոր կանխատեսումները պահեք ձեզ։ Որովհետեւ այդ հին տրամաբանությունն է, որ լինելու է վատ կամ ավելի վատ, չի լինելու վատ կամ ավելի վատ, լինելու է լավ եւ ավելի ու ավելի լավ, ու այդպես անընդհատ։ Բայց սրա համար ամեն քաղաքացի պետք է այս հաղթանակից մտածողություն իր մտքում կրի։ Ասում են քաղաքացուն, ասում են դուք եք մեղավոր։ Ոչ, քաղաքացուն ասում են դուք եք մեղավոր։ Դուք նկատի ունենք նրանց, ով անընդհատ մեզ ուզում է ասի, որ մեզ ինչ որ մարդիկ դրսից, ինչ որ պապաներ պետք է գան եւ մեր ժողովրդին տիրություն անեն։ Ասում են ո՞նց եք ասում։ Մի հատ պատգամավոր ասում է, հայտարարեց, որ իրանք իշխանություն չեն։ Հա, բա իշխանություն չենք։ Մենք կառավարություն ենք, մենք իշխանություն չենք։ Իշխանությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացին է։ Եվ այդպես եղել սա նորություն է որևէ մեկի համար։ Եվ դուք էլ իշխանություն չեք։ Դուք ընդհանրապես խորհրդարան եք, պատգամավոր եք, դուք օրենսդիր իշխանություն եք։ Բայց Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Եվ ժողովուրդն է իշխանության աղբյուրը, եւ ժողովուրդն է փոփոխության աղբյուրը։ Ժողովուրդն է հաղթողը, այո, պարտվողը ես եմ անձամբ։ Իսկ հաղթողը ժողովուրդն է։ Այդ որ ասում եք հաղթանակը բազում տերեր ունի, իսկ պարտությունը ո՞րբ է։ Եթե նույնիսկ մտածում եք պարտության մասին, այդ պարտությունը ո՞րբ չի, ես եմ այդ պարտության տերը։ Հաղթանակը ձերն է, բոլորիննա եւ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացուննա։